Բարև բոլորին, այսօր փետրվարի 26-ն է։ Մինչև ժամը 21:08 րոպե կլինի լուսնային 17-րդ օրը։ Ժամը 21:08 րոպեից մինչև փետրվարի 27-ը ժամը 22:23 րոպե կլինի լուսնային 18-րդ օրը։ Փետրվարի 26-ին առավոտյան ժամը 11:35 րոպեից մինչև ժամը 18:29 րոպե լուսինը կլինի կանգնած դիրքում։ Այդ ժամանակ ոչինչ չի կարելի անել, ոչինչ, մի սկսեք շատ կարևոր բան, ոչ մի կարևոր գործ այդ ընթացքում մի քանի ժամվա մեջ մի արեք։ Լուսնային 18-րդ օրվա գույները դա դեղինն է և կապույտը, քարերը ագաթը, օպալը և ամետիստը։ Օրվա կարգախոսը դա ինքնաճանաչում և ինքնաընդունում։ Իսկ օրվա խորհրդանիշը դա բյուրեղյա արտացոլումն է։ Այսինքն՝ հայելի, կապիկ, ասպ, նաև վամպիր։ Այս օրվա կարգախոսը վերլուծությունն է։ Յուրաքանչյուր մարդ, այսպես ասած, ունի իր հայելին, որում տեսնում է իրեն շրջապատող աշխարհը։ Հայելին արտացոլում է ձեր գործողությունները, արարքները և զգացմունքները։ Լուսնային 18-րդ օրը նաև կոչվում են հայելային օր։ Օրը այդքան էլ վատը չէ, կարող եք լինել մի փոքր պասիվ, կարող եք շատ հանգիստ ուրիշի ազդեցության տակ ընկնել։ Լավ օր է այն մարդկանց համար, ովքեր չեն վախենում փոփոխություններից և հաճույքով են ընդունում նոր բաները, ինչպես նաև հաջողակ օր է դերասանների և ճամփորդների համար։ Մի ասացված կա լուսնային 18-րդ օրվա վերաբերյալ. աշխարհը հայելի է և այն յուրաքանչյուրին վերադարձնում է իր կերպարը, ինչպես մենք ենք աշխարհի հանդեպ, ինքն էլ մեր հանդեպ կլինի։ Նույնն էլ մարդկությանն է վերաբերվում։ Այսօր կարող են լինել շատ խաբեություններ, դիմակներով լի մարդիկ, շատերը ակամա կարող են հիասթափեցնել դիմացինին։ Եթե այսօր դուք դիմացինին վատ վերաբերվեք, ապա դա ետ կվերադառնա դեպի ձեզ։ Եվ իհարկե, եթե մենք լավ վերաբերվենք դիմացինին, նույնն էլ ետ կստանանք։ Հաճախ այսօր լսում ենք, թե մեր հասցեին, թե առհասարակ շատ վատ բաներ։ Այսօր ամեն լուր պետք է ընդունեք առանց էմոցիաների։ Այս լուսնային օրը մեզ դարձնում է շատ պասիվ, ուշադիր եղեք, որպեսզի ոչ ոքի ազդեցության տակ չհայտնվեք։ Ձգտեք միտքը միշտ զգոն պահել, ոչ ոքի խոսքը մի ընդունեք, ամեն արարք անելուց առաջ պետք է երկար մտածել։ Որոշ հարցերում կարող են այսօր խոչընդոտներ առաջանալ, նաև չեն բացառվում վեճերն ու կոնֆլիկտները։ Լուսնային 18-րդ օրը ի հայտ են գալիս մեր թերությունները, նրանք շատ տեսանելի են լինում ուրիշներին։ Եթե այսօր ձեր մասին որևէ մեկը ինչ-որ բան ասի, ապա պետք չէ վիրավորվել, ավելի լավ է մտածել, թե ինչպես կարելի է ազատվել այդ թերությունից կամ այնպես անել, որ չերևա։ Այսօր հարկավոր չէ լինել պասիվ, որքան էլ որ օրն այդպես է թելադրում, ընդհակառակը եղեք շատ ակտիվ։ Քանի որ կապիկը նաև 18-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է, պետք է զգուշանալ այն մարդկանցից, ովքեր հատկապես ենթակայն այս նշանի ազդեցությանը։ Եթե ձեր տան հայելին ծուռ է, ապա ուղեք այն։ Եթե ինչ-որ մեկը վիրավորել է ձեզ կամ ձեր ուղղությամբ վատ կարծիք է հայտնել, ապա դուք կարիք չունեք վիրավորվելու այդ մարդուց։ Տիեզերքը դրա միջոցով ցույց է տալիս, թե կյանքի որ կողմին պետք է ուշադրություն դարձնեք և ավելի լավը դառնաք։ Եվ ընդհակառակը, ամբողջ օրը լսում եք երախտագիտության և պատվի խոսքեր, սա վկայում է այն մասին, որ դուք ճիշտ եք շարժվում, շրջապատող աշխարհը սիրում է ձեզ, և դուք ունեք մաքուր և հարթ հայելի։ 18-րդ լուսնային օրը պատահարներ չեն լինում։ 18-րդ լուսնային օրը երիկամները, կույրաղիքը և մեջքի ստորին հատվածը խոցելի են։ 18-րդ լուսնային օրը կարող է ավելանալ դեպրեսիայի վիճակը, կարող են առաջանալ անհիմն վախեր։ Ձեր դառնությունն ու անախորժությունները տվեք ջրին, թող ջուրը խլի ձեր կյանքից բացասական սև շերտը։ Ուշադրություն դարձրեք ձեր կենդանիների առողջությանը նաև։ Հղիություն։ Լուսնային 18-րդ օրվա բեղնավորված երեխան այդքան էլ լավ առողջություն չի ունենա, բայց նա իր ամբողջ կյանքում կլինի շատ հարուստ և հաջողակ։ Նա կլինի բոլորի սիրելին, կլինի նաև շատ խելացի և աշխատասեր։ Ծնողները պետք է սովորեցնեն, թե ինչպես պետք է ճիշտ օգտագործել էներգիան, որ չգերագնահատի իր էներգիան։ Նրանք երբեմն բժիշկներ են դառնում,
Իսկ եթե ճիշտ ճանապարհով չգնաք, դառնա դերասան, կրկեսի աշխատող։ Իրենք կյանքը գլխի վեր կտեսնեն եւ կզվարճանան դրանից։ Եթե խճճվեն եւ ճիշտ չգնան, իրենց միայն անախորժություններ են սպասվում եւ իրենց անհաջողությունների համար կմեղադրեն բոլորին, բացի իրենցից։ Այսօրը ծնված մարդը հետևականորեն կգնա դեպի իր նպատակը, եթե ծնողներն իր ուղղությունը չփոխեն։ Նա կլինի շատ աշխատասեր, բիզնեսում հաջողակ, հերոսության ընդունակ, համեստ եւ բոլորից տարբերվող, բայց իրենք նաեւ լինում են հրաշալի եւ տաղանդավոր դերասաններ։ Բայց նա նաեւ կարող է բոլորին ծաղրել։ Սա հիանալի օր է դիետա պահելու համար։ Գոլորշու լոգանքները նաեւ մերսումը բարենպաստ կլինեն այսօր։ Շատ զգույշ եղեք ձեր ունեցվածքի հետ, կարող են գողություններ անել։ Եթե մաշկին որևէ բան դուրս տա, ապա դա խոսում է միայն ներքին հիվանդության մասին։ Այսօր նաև ակտիվ կլինեն սև մոգերը, խաբեբաները և գողերը։ Հեշտ կլինի լուսնի նվազման ժամանակ մարդկանց մոլորեցնելը։ Ուշադիր եղեք երիկամներին և մեջքին։ Այսօր ավելի քան երբևէ հարկավոր չէ ալկոհոլ օգտագործել։ Միայն կարելի է մի փոքր գինի խմել կամ շամպայն։ Եթե կարող եք, ապա մաքրեք ձեր աղիները թեթև սնունդ ուտելով։ Սանրվածք, այսօր չեզոք օր է մազերը կտրելու համար։ Մազերի ներկում, մազերը ներկելը կօգնի ձեզ հաջողության հասնել։ Կարող եք անգամ հիշել, թե ինչ գույն են ձեր մազերը եղել, երբ հաջողություն կար ձեր կյանքում, երբ ձեզ ամենահաջողակ մարդն էիք զգում, երբ գումարի հետ կապված խնդիրներ չկային, ցանկացած շփում հեշտ էր ընթանում։ Կարծում եմ, ամեն մեկն ունեցել է նման պահեր։ Ներկեք ձեր մազերը հենց այդ երանգով, որպեսզի վերադարձնեք այդ օրերը։ Այսօր կարող եք այնպես հարդարել ձեր վարսերը, որ կլինեն շքեղ և խոպոպներով։ Մտածեք, թե այսօր ինչն է ձեզ համար ամենակարևորը, և ասեք բարձրաձայն։ Կարող եք անգամ սանրել ձեր մազերը փայտե սանրով, եթե իհարկե ունեք։ Բիզնես և աշխատանք։ Լուսնային 18-րդ օրը կարող է օրն այնքան արագ անցնել, որ չզգաք փոփոխությունները և անգամ չեք էլ հասցնի որևէ եզրակացություն անել։ Այսօր փորձեք շատ կարևոր բաներ չծրագրել։ Կարող են անկանխատեսելի բաներ կատարվել։ Անձնական կյանք։ Լուսնային 18-րդ օրը մենք կարող ենք հանդիպել այն սիրուն, որին արժանի ենք, քանի որ այդ մարդը կլինի մեր պատկերը, մեզ նման։ Եթե դուք ժլատ եք, ապա նա կլինի աղքատ։ Իսկ եթե դուք առատաձեռն եք, ապա նա էլ նույնը կլինի։ 18-րդ լուսնային օրը բոլորովին հարմար չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար։ Ամուսնության համար լավ օր է 18-րդ լուսնային օրը։ Էզոտերիզմ, այսօրվա երազներն իրականանում են։ Եթե այդ օրը մղձավանջ կտեսնեք, ուրեմն ինչ-որ բանի մեջ սայթակել եք, կամ լուրջ սխալներ եք թույլ տվել, պետք է ուղեք։ Եթե այսօրը պայծառ ու լավ երազներ եք երազում, տեսնում, ապա կյանքում այդպես կլինի, հնարավոր են շահույթներ, գնումներ, նվերներ, նոր հագուստ։ Այսօրվա քարերն են սպիտակ ագաթը, յասամնագույն ամաթիստը և օպալը։ Ակնեղենների թվում օպալը համարվում է ամենագեղեցիկներից մեկը։ Նա օգնում է թույլերին, իսկ ուժեղների համար կարող է թշնամի դառնալ։ Այգի գործություն, կարող եք այսօր սերմեր հավաքել, դրանք շատ բարենպաստ են։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Սովորական գործեր, պլանավորում, հանգիստ ժամանակ անցկացրեք, փոքր գնումներ կատարեք և մեդիտացիա կամ յոգայով զբաղվեք։ Ինչից պետք է խուսափել այս օրը։ Լուրջ առաջադրանքներ և նախագծեր վերցնելուց, հանրային միջոցառումներից, ալկոհոլից և խոշոր գործարքներից գումարի հետ կապված։ Եվ իհարկե երկու շաբթի օրը, դա լուսնի օրն է, լուսինը դա անձնավորում է կանացի էությունը։ Հնարավոր են նաև զգացմունքների և հույզերի անսպասելի դրսևորում։ Որպես կանոն, երկու շաբթին լի է ինչպես սովորական, այնպես էլ անսպասելի իրադարձություններով, որոնց պետք է համապատասխան արձագանք տալ։ Լուսնի ազդեցությունը մեզ ստիպում է բացահայտ արտահայտել մեր զգացմունքներն ու հույզերը։ Օրվա բացասական կողմը, դա երկուշաբթի օրը լուսնի ազդեցության պատճառով մարդկանց մոտ առաջանում է էմոցիոնալ անկայունություն, հանգեցնելով տրամադրության անցանկալի փոփոխություններին։ Ամենավատն այն է, որ այդ տրամադրության փոփոխությունները դժվար է վերահսկել, բայց եթե դուք ցանկանաք, կկարողանաք կառավարել դրանք։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։